3 մայիսի 15-ին Կրակոցներ եւ դանակահարությունը տեղի ունեցել Երևանում։ Ժամը 21:30-ից 22:00-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության մասշտոցի բաժին ահազանգ է ստացվել, որ Արա Սարգսյան փողոցի 18/20 հասցեում գտնվող գրասենյակներից մեկում Կրակոցներ են հնչել եւ կան վիրավորներ։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ոստիկանները ու քննիչները օֆիսային տարածքում եւ դրսում հայտնաբերել են մեծ քանակի առնանման հետքեր, կրակված 3 արկուչ, 1 գնդակ, էլեկտրաշոկ, ծխախոտի տուփ, որի մեջ եղել են դեղնականաչավուն զանգված եւ կաթոցիչ։ Ոստիկանները ու քնիչները պարզել են նաեւ, որ նշված վայրից 1 հոգի հրազենային վնասվածքով տեղափոխվել է աստղիկ բժշկական կենտրոն, 1 հոգի էլ դանակի մի քանի հարվածներ է ստացել եւ տեղափոխվել Armenia բժշկական կենտրոն։ Շամշան տեղեկություններով գրասենյակը շահագործվում է շինարարական կազմակերպության կողմից։ Մայիսի 13-ի երեկոյան ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները եւ Երևանի գնդի պարեկները օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում գողության փորձ են կանխել։ Նրանք Մայրաքաղաքի Վաղարշան փողոցում ձերբակալել եւ բաժին են տեղափոխել 3 երիտասարդների։ Նրանք Վաղարշան փողոցում գտնվող մի սուպերմարկետից փորձել էին գողություն անել։ Երիտասարդները եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայիսի 13-ին ոստիկանության Նոյեմբերյանի բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ մայիսի 9-ին Զորական գյուղում վիճաբանություն էր եղել։ Իրավապահները պարզել են, որ վիճաբանողները 59 և 69-ամյա տղամարդիկ ալկոհոլի ազդեցության տակ էին եղել։ Միջադեպի ընթացքում միմյանց խփել են և այդ ընթացքում էլ 69-ամյա զորականցին դանակահարել էր համագյուղացուն։ Ձեռնարկում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայիսի 10-ին ժամը 21-ի սահմաններում Աբովյան քաղաքի Սարալանջի թաղամասում վիճաբանություններ եղել։ Միջատեպի ընթացքում անայտ անձը կտրող ծակող առարկայով հարվածել էր 2 եղբայրների։ Նրանք մարմնական վնասվածքներով տեղափոխվել էին Աբովյան բժշկական կենտրոն։ Կոտայքի բաժնի օպերատիվ խումբը շտապել էր հիվանդանոց։ Բաժնի ոստիկանները Կոտայքի մարզային վարչության ծառայողների հետ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ բացահայտեցին հանցագործությունը։ Պարզվել է, որ բուժօգնության դիմաց եղբայրները վիճել էին հասակակից երիտասարդների հետ, որը վերացվել էր ծեսկրտուկի։ Այդ ընթացքում 17-ամյա երիտասարդը կտրող ծակող գործիքով խփել էր տուժածներին։ 17-ամյա երիտասարդն ու միջատեպի մյուս մասնակիցները հայտնաբերվել ու ձերբակալվել են։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայիսի 13-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը զանգահարել Գյումրեցի 73-ամյա Միկին եւ հայտնել, որ հարևանն ընդհանուր բակում սպառնում է պայթեցնել ձեռքին նռնակը։ Հաղորդումը անհապաղ փոխանցվել է ոստիկանության Կումայդիի բաժին։ Միասնիկյան փողոցին նշված հասցե օպերատիվ խումբ է մեկնել։ Ոստիկանները տնայից մեկի դրան մոտ նկատել են 52-ամյա տանտիրոջը։ Նա սպառնում էր պայթեցնել F1 տիպի պայթուցիչով նռնակը, պահանջելով, որ կինն ու որդին տեսակցեն իրեն։ Իրավապահներն անմիջապես սահմանազատել են նշված վայրը և ձեռնարկել համապատասխան միջոցառումներ։ Ոստիկանության Կումայրիի բաժնի ղեկավարության բացատրական աշխատանքի շնորհիվ տղամարդը զինաթափվել է։ Նա ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին։ Գյումրեցի 52-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ուղարկվել են Շիրակի մարզային քննչական վարչություն։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարում հերթական արդյունքը գրանցել են Կումայրիի բաժնի ոստիկանները։ Բաժնի քրեական հետախույզները Գյումրու գերեզմանատներից մեկի տարածքում ձերբակալել են Ախուրյան գյուղի մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով կաթուցիչ։ Հաջորդ դեպքում Կումայրիի բաժնի քրեական հետախույզները Գյումրու Երևանյան խճուղում ձերբակալել և բաժին են տեղափոխել 2 օտարեր կրացու։ Նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված։ Մեկ այլ դեպքում իրավապահները նշված վայրում ձերբակալել են Գյումրեցի մի տղամարդ
մարդու։ Նրա մոտ մարիխուանայի նմանվող զանգված կար։ Ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքը բացահայտել են անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Նրանք դարձյալ Գյումրու Երևանյան խճճուղում ձերբակալել են երկու տղամարդու։ Նրանցից մեկի խոզարկությամբ հայտնաբերվել են շոկո թմրամիջոցին նմանվող զանգված ու կաթուցիչներ։ Օպերատիվ են գործել նաեւ Շիրակի օթանավակայանի գծային բաժանմունքի ծառայողները։ Նրանք Գյումրու Երևանյան խճճուղում ձերբակալել եւ բաժին են տեղափոխել գյումրեցի մի երիտասարդի, որը նկատելով իրավապահներին մեքենայից փաթեթ են ետել։ Բաժնում նրա խոզարկությամբ հայտնաբերվել է կաթուցիչ։ Մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթը նույնպես հայտնաբերվել է։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։